Молодежь села Малый Арагял Ненасмисского муниципалитета просит, чтобы в их селе построили мини-стадион для футбола. Каждый день молодежь села собирается во дворе школы, чтобы играть в футбол, но там нет условий. Опасно играть, так как во время игры мяч может попасть в окна школы и разбить. Ժամանակում մեր երիտասարդությունը ոչ մի զբաղմունք չունի։ Առաջի զբաղմունքն է մեկը ֆուտբոլի հրաբարակը։ Չունենք ստադիոն, ֆուտբոլի մարզադաշտ, չունենք սպորտսալ, հեշտ մի բան ու որ բարապին կամ ինչ-որ մի բան ունեն։ Հիմի նոր պասվել է մի տարածքը, որտեղ որ կարելի է ոչ պրոֆեսիոնալ, գոնե մաքսիմալ չափերով իշքան հնարավոր մի հատ ստադիոն շինել երիտասարդության ֆուտբոլ խաղալու համար։ Այս կանեմ տեղն է, թոպը զայնենք թե ֆուտբոլով, թե վալիբոլով, կամ լուսամուտներուն տիպի, կամ էրթադի ջուրը։ Օրինակ այստեղ ազատ տեղ է, նորմալ հող է, բերեն զիբիլ կլասնեն բան գնեն, դրա համար կուզենք, որ մաքրեն ստիգեն, շատ ծախ չէ, շատ ֆինանսի համար բան պետք չէ այստեղ։ Խաղանք երիտասարդները սաղ-սաղ-սա զբաղվունք, կուզենք սերունիք ֆուտբոլի հետ, բայց… Чтобы узнать, будет ли в ближайшем будущем футбольное поле, мы обратились в мэрию Ненасмисского муниципалитета. Եվ մենք հիմա համապատասխան միջոցներ ենք ձեռնարկում այդ ուղղությամբ։ Участок, где молодежь села хочет, чтобы построили стадион, стоит на балансе государства. По словам мэра Анны Вардамосояна, проводятся соответствующие меры, чтобы землю вернуть на баланс муниципалитета. И после уже могут на данном месте построить стадион.